Տեր Աստծո, արա ով ես, արա։ Արա ով ես։ Այ, այ, արա այս գյուղացիները խի են գոռում։ Արա ով ես, արա։ Հələ մի վայրկյան, արա։ Այ, արա ինչ են սաղ գյուղացիները հավաքվել։ Թուրթ է զենք։ Լավ, ավել լավ է զենքը վերցնեմ, բայց մեկը զգուշ լինենք։ Արա ով ես։ Գյուղացիներ, էդ ինչ ա եղել։ Ահա, արա Սթրայքն եկավ։ Յա, Սթրայք ջան, բարև։ Յա, էս ով ա։ Հələ մի հատ վեր կաց, ով ես դու։ Ով ես, ինչ գործ ունես ստե։ Գյուղացի, գյուղացի, գյուղացիները, վաճառող Գառնիկը, էլ ով կա, աշխատողը, գյուղապետը, բոլորը ստեղ են, ով ես դու։ Այ, եղբայրս օգնի էդի։ Չգիտեմ ինչ է եղել հետս, կորել եմ, մոլորվել եմ, աղբերս օգնեք ինձ, մի անկյուն տվեք քնեմ էլի։ Արա ինչ անկյուն արա, եկել ես ստեղ, արա մեր գյուղ ես մտել, մի հատ էլ այդ բոմժ ալովդ եկել ստեղ ես մտել։ Խնդրում եմ ինձ մի էլի վիրավորեք։ Հիմա ինչ, ով ես ընդհանրապես, անունդ քո ոնց ա։ Կարևոր չի։ Այսինքն ոնց թե անունդ չէ ուզում ասես, ճիշտ ասում եմ, պատմուճքը, բայց դե։ Հələ ձեռքերդ վեր արա։ Այ մի չկրակես էլի, ես քեզ ինչ-որ վատ բան չեմ ուզում անեմ։ Լավ, օքեյ, գյուղացիներ, ինչ որ դուք կարաք մի բան բացատրեք, էս ինչ ա ստեղ կատարվում։ Հա, ես կարամ ասեմ։ Ասա, վաճառող Գառնիկ, ինչ ա եղել, կան ես զենք հանեմ։ Ուրեմն իմ համար հանգիստ բան է անում, եկել ես եկա որ սունդուկիցս զենք գողանա, տփելով բերեցի ստե մի քիչ լավ ծեծեցի, տես գետնին եկավ ու սաղ գյուղացիներից սենց ասած հավաքեցի ստեղ։ Հա, հասկացա, հասկացա։ Գյուղապետ ջան, քո ախռնիկներն դե կայնած, խի ա վաճառող տենց բան անում, գյուղապետ ջան, զուտ տենց հետաքրքիր է, խի է կտեղ կանգնած։ Այ աղբերս ցավը տանեմ, որովհետև մեր մոտ չի եկել զենք վեկանելու, Գառնիկի մոտ ա ելե։ Հա, լավ, հասկացա, երեխեք, դուք ստեղ ինչ եք նայել, մի հատ գնացեք տուն արագ։ Լավ, լավ, ես քեզ նենց ա լիովին հասկացա, լավ, հենա երեխեքն էլ գնացին տուն։ Հիմա քո հետ ինչ կանենք մենք։ Գյուղապետ ջան, դու ես դե գյուղի պետը, դու մի բան ասա, որոշի։ Դե չգիտեմ, Սթրայք ջան, դու դե մի բան որոշի էլի, հասկանանք տենանք թե ինչ ենք անում։ Լավ, քանի որ ես ու մեր գյուղացիները բոլորով մենք բարի ենք, մենք քեզ կտանք ստեղ մի անկյուն։ В общем, չգիտեմ, ինչ որ մեկիս տունը կամ, չգիտեմ, քեզ տեղ մի հատ փոքր դոմիկ բանման կսարքենք ու դու տեղ կմնաս ժամանակավոր։ Վայ, ապրես շատ, աղբերս, ապրես շատ, քեզնից շատ գոհ եմ, արի մի հատ պաչեմ, գրկեմ։ Ախ, հələ հեռու մնա։ Ահա, ախ, էս ինչ ա քո շորերի վիճակը։ Արի ես քեզ տանեմ իմ տուն, քեզ մի հատ լավ շորեր տամ։ Արի գնացին, գյուղացին էլ դու էլ կարաք ցրվեք, ստե մի տեղ ձեզ մի հատ անկյուն գտնեք, իրար հետ խոսաք։ Լավ, Սթրայք ջան, լավ, Սթրայք ջան, լավ, աղբերս։ Всё, ուրեմն գնացինք, արի դե դու, բոմժիկ ջան։ Ինձ բամժիկ մի ասա։ Լավ։ Ահա, արի, մինչև ես ստեղ անեմ, ինքը արդեն, արի ես բանի մոտ, այս ուգլի վրա արի կանգնի, ես քեզ մինչև քո շորերը տամ։ Ու վերջ գյուղացի, քո շորերը պատրաստ ա, քո գլխարկը տարբերվող ա մնացած գյուղացիներից, հենա գյուղացիներն էլ ուժը ցրվել են, երեխեքը դուրս են իջել, շատ հիասքանչ եղանակ ա, եթե ուզում ես դու էլ կարաս իջնես, գյուղացի ջան։ Վայ, ինչ ուրախ եմ, որ ինձ արդեն գյուղացի ես ասում, ապրես շատ, ապրես, ապրես շատ այս ամեն ինչի համար, բայց ես ուզում եմ մի քիչ տունը մնամ։ Լավ, ոնց կուզես, էս գումարն էլ կարաս վերցնես հետագա ապագա ծախսի համար։ Վայ, ապրես շատ։ Դե ես մի հատ դեղերս խմեմ։ Ինչ դեղ։ Չէ, ուղղակի մի պայտը գլխացավեր եմ ունենում, ու հա, ամել ես ունեմ եղբայր, Նարեկը, եթե դու իրեն չես ճանաչում, ինքը ներկապային գործող ման է, շատ շուտով կգա։ Ուրեմն եկեք սա դնեմ տեղը, iPhone-ը պետք չի, եկեք դեղերը, պասպորտս էլ լավ դե ձևա պետք գա, էս էլ այս սենց, ու վերջ հիմա գնամ գյուղացիների մոտ, տենամ գյուղացիները ոնց են, գյուղացիներ լավ եք էս ամենից հետո։ Հա, հա, լավ եմ, լավ եմ, շատ լավ ենք։ Դե շատ լավ ա, որ լավ եք, երեխեք ջան, բարև, ստե մնացեք, սա գալիս եմ ձեզ բան ասեմ։ Ինչ կա, ոնց եք, ախրանիկներ։ Լավ, լավ, դու լավ ելես։ Լավ, դե ես դե գնացի։ Հոп, հələ մի րոպե։ Հեն, ասեք։ Գյուղապետը քեզ էր կանչում, ասաց հենց տնից ելնես, քեզ ասենք որ գաս։ Լավ, լավ, շատ լավ, մտանք ներս, ահանց։ Հա, գյուղապետ ջան, զանգել էի, ասում զանգել էիր, կանչել էիր։ Հա, հա, կանչել էի։ Ապրես շատ, որ այդ մարդուն լավ տեղավորեցիր, շոր տվեցիր, Հա, փող էլ եմ տվել։ փող տվեցիր, շատ լավ է, քեզնից շատ-շատ շնորհակալ եմ։ Ապրես շատ, գյուղապետ ջան։ Դե լավ, դե կարաս գնաս, գործերիդ հաջողություն։ Ապրես շատ, գյուղապետ ջան։ Ահանց, եւ երեխեք ջան, վայ Գագիկը, Վալոդիկը, Արմեն Արամ, էս խի՞ չեք բայց քանի օրը դուս իջնում։ Չգիտեմ, հոպար ջան։ Արա դե չեմ ասի ինձ, դե հոպար մի էլի ասեք, ինչ կա, խաղում եք։ Հա, հա, ուզում ենք գնանք ֆուտբոլ խաղայինք, այնև ափսոս ֆուտբոլի դաշտ չունենք։ Նենց ալը տարիքիդ նայեմ թե հումորիդ, ոչինչ, ժողովուրդ ջան, ով կուզի որ շատ շուտով երեխեքի համար, նու ամել մեր համար էլ սարքեմ, կամ սարքենք ես ու Նարեկը, կամ գյուղացիների օգնությամբ, գյուղապետի, ովշում հասկացաք, սարքենք ֆուտբոլի դաշտ հենց մեր գյուղի մեջ կամ էլ հենց գյուղին մոտիկ։ Ուրեմն անցանք առաջ, կամ էլ ասենք գան սարքեն։ Ուրեմն երեխեք ջան, վերցրեք ամեն մեկը տես փողը։ Վայ, ինչի համար, չէ, պետք չի։ Արա վեկալ Գագիկ ջան, արա։ Պետք կլինի արա կեթակ հորներիցդ կուզեք։ Հլա ես դե գնացեք դες համով-համով բաներ առեք։ Ապրես, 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 ապրես։ Օրես հերթով ապրես են ասում արա։ Նաև Ժորժենց մտադրություն ունեմ այս գյուղի վերաբերյալ քննարկումների տեղում հանդիպենք ու այդ դաշտի վերաբերյալ խոսանք, բայց դե դա կթողնեմ հաջորդ օրվան։ Ժամանակն է գնալ, նայեք, ուրեմն այս ֆերմաները, այս երկուսն էլ գյուղապետինն է, բայց ինքը ուզում էր, որ սա ինձ նվեր տար այս գազարինը, դե չգիտեմ հələ արժի վերցնել թե չէ, այնտեղ դե ջրաղացն է, բայց դե Ժորժան ինձ ոնց որ տեղյակ եք, ինձ պետք է խանութ, եկեք գնանք ուրեմն ես ձեզ խանութը մոտավորապես ցույց տամ, թե չգիտեմ կհիշեք թե չէ, եթե իմ անցած ալիքում ախ տեսեք, դուք չեք կարա նայեք, քանի որ անցած ալիքս էլ չկա, գոյություն չունի, եկեք ես ձեզ տանեմ եւ ցույց տամ։ Ուրեմն հեսեն, Իա, բարև աշխատողներ, ոնց եք։ Բարև, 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 բարև։ Ահա, ուրեմն, հեսա Ժորժան էս խանութներից մեկն եմ ուզում ինձ վերցնեմ, կամ էլ հենց այս մեկը, չգիտեմ, ինձ թվում է այս մեկն էլ հենց կվերցնեմ, սա օրինակ վերցնեմ եւ աշխատացնեմ, ինչ որ ուտելիքների խանութ ճիշտ է, կա լավ չգիտեմ, ինչ որ մի բան աշխատացնեմ, Ոչ մի բան չենք ուզում առնեք։ Չէ, չէ, պետք չի, ապրեք շատ, ապրեք շատ աշխատողներ ջան։ Ուրեմն լավ դե, եկեք անցնենք, առաջ կամ չէ լավ է, դաշռակը Ժորժան քչություն անում, եկեք մի հատ դաշռակ էլի առնեմ։ Բարև աշխատող ջան, դենից է բարևել է սա ուտելիք, օ, դզեց, իրոք շատ լավ է։ Կներեք, էս պյուրե դաշռակը ինչ արժե։ 250 ռուբլի։ Լավ, շնորհակալություն, իսկ շաուրման։ 100 ռուբլի։ Ուրեմն ես կվերցնեմ մի հատ շաուրմա եւ կվերցնեմ այս պյուրե դաշիրակից։ Ընդհանուր կազմեց 450 ռուբլի։ 1, 1, վայ, մի վայրկյան։ 50, 450, հեսա։ 1, 2, 3, 4, մի հատ էլ 50, վերջ։ Այսպես։ Վերջ, այսքան բան, շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Ու դե ժողովուրդ ջան, ես էլ գնամ տեսնեմ, թե բոմժիկը ոնց է, դուք էլ դրեք լայքերը, բաժանորդագրվեք իմ ալիքին, ձեր հետ ես Սթրայքը, հաջողություն։